Պան Գալչյան, այս վերջին 10 օրերի ընթացքում Տավուշի մարզի Ոսկեպարկ իրանց գյուղերի սամանային հատվածում գործընթացներ տեղի ունեցավ, այն արդյոք կարելի է կոչել ըստ ձեզ սահմանազատում, թե ոչ։ Այն գործընթաց, որ տեղի ունեցել սյուները դրվել են, որոշ տեղեր են դրվել, որոնք խնդիրներ չունեն։ Բայց հենց իրենց պաշտոնական կառավարության պաշտոնական հայտարարության մեջ գրել էին, որ մեր ոչ մի գյուղ ճանապարհից չի զրկվել, ճանապարհ ունենալու է, և եթե ճանապարհի խնդիր գոյություն ունենա, մենք այդ հատվածը չենք սահմանազատի։ Դա ինչ է նշանակում, ես իմ համար պարզ չի, չենք սահմանազատի, ինչ կանենք։ Այս րոպեին մինչև հիմա այդ տարածքները մեր հսկողության տակ երեղել, քանի որ մեր ճանապարհի անվտանգությունը միայն այդ ձևով կարող ենք մենք ապահովել, թե չէ մեր բեռնատարները մեր մայրուղեղով չէին անցնել։ Բայց հիմա երկու տարբեր բաներ կա, մեկը Կիրանցի մոտ է, որ ինչ-որ կատարվել է, մյուսը Ոսկեպարի մոտ ինչ-որ հնարին ճանապարհների խնդիրները կան։ Կիրանցի մոտը ես քարտեզի վրա կարող եմ ցույց տալ, թե ինչպես է այդ մեկ կտոր կամուրջը, ինչպես է տրվել Ադրբեջանին, ինչու է կտրվել Ադրբեջանին, և երկու ճանապարհ կա դա լուծելու։ Այն, որ այդ կամուրջը իր շրջապատով Հայաստանին տա Ադրբեջանը, և ուրիշ տեղ մենք իրեն համահավասար հողներ տեղ տանք, քանի որ մեր ճանապարհը ընդեղով է անցնում, դա ադրբեջանական ճանապարհ չի, հայկական ճանապարհ է ընդեղով է անցնում, որը խորհրդային միությունը ընդհանրապես աչքի առաջ չի ունեցել սահմանազատման գործի ընթացքում, սահմանագծման գործի ընթացքում, և մեր մայրուղիները դրանից հետո Ոսկեպարկ հասնելուց և Ոսկեպարկից շարունակելուց հետո 4 անգամ մտնում են ադրբեջանական տարածք, դուրս են գալիս։ Այդ մասը պետք է նույնիս վերակնվի, տեսնի ինչ է կատարվում։ Նորից այդտեղ երկու տարբերակ կա ճանապարհ խնդիրը լուծելու։ Մեկը այն, որ այն հողամասը, որ ճանապարհը, մեր ճանապարհը դրանով է անցնում, Հայաստանին տրվի, Հայաստանը Ադրբեջանին ուրիշ տեղ հավասար հողամաս է վերադարձնի։ Բայց դա իրատեսական է։ Իրատեսական է, բայց Ադրբեջանը չեմ կարծում իրատեսականը իր համար հետաքրքիր լինի, իր համար հետաքրքիր լինելով Հայաստանի համար խնդիրներ ստեղծի։ Եթե իրատեսական լիներ, վաղուց այս խնդիրները լուծված կլինեն ինչ-որ ձևով, բայց Ադրբեջանը չի ընդունի դա։ Ուրեմն հետևաբար մենք պետք է ճանապարհ գտնենք, որ այլ մայրուղին անցնի ուրիշ ճանապարհով, որ այլևս չմտնի Ադրբեջանի տարածք և դուրս գա։ Բայց դա հեշտ չի, գիտեք, այդ տեղանքը լեռնային է, և ճանապարհը հեշտ է ասելը քարտեզի վրա, ես ձեզ ցույց տամ այստեղ օրինակի համար։ Նախ խնդրեմ ասեք, սա ինչ քարտեզ է, որ այս քարտեզը, որ ձեզ ցույց եմ տալի, զինվորական քարտեզը, որ գծված է 1970-ական թվականներին, և որը հիմք է հանդիսանում 1991-ի Ալմատիի քարտեզների։ Այս քարտեզները դրանք են։ Կանաչ Ադրբեջանի և Հայաստանի սահմանն է, իսկ կարմիրը հայկական մայրուղիներն է։ Տեսեք, հայկական մայրուղին դեպի Կիրանց ուր գալիս է, այստեղ մտնում է, կամուրջի վրա է անցնում, հետո շարունակում մինչև գյուղը հասնելը։ Բայց այս կամուրջը տրված է Ադրբեջանին, այս մեկ կտորը տրված է Ադրբեջանին։ Ինչու է տրված, դա ուրիշ խնդիր է։ Խորհրդային միությունը աշխատում է այս տեսի խնդիրներ ստեղծել, որ ապագայում, եթե խնդիր եղավ, իրենք կան լուծեն իրենց ուզած ձևով։ Տեսեք, երկու գյուղ կա, մեկը Կիրանցն է, մյուսը Խերմլին է, կողք կողքի, քթի երկու տարբեր գյուղեր տարբեր երկրների։ Այս կամուրջն էլ այստեղը տրված է Ադրբեջանին։ Հայկական մայրուղին այստեղից, որ պիտի գամ մտնի գյուղի Կիրանցք, պիտի այս կամուրջի վրայից անցնի, որ տրվել են Ադրբեջանին։ Իսկ եթե Ադրբեջանի սահմանը այստեղով անցներ, այդ խնդիրը այլևս գոյություն չեն ունենա։ Իհարկե, խնդիրը կմնար, որ այս գյուղացին, մյուս գյուղացին, հայ գյուղացին և ադրբեջանցի գյուղացին իրանց հարիրար հարևանության մեջ պետք է ապրեին, որը այսօրվա օրով մի քիչ դժվար հասկանալի ընդունելի է։ Հաջորդ խնդիրն այն է, որ այս ճանապարհը դեպի փոխանակ այսպեսի լինի, այս ճանապարհը, որ ստեղից գալիս է, կա այս ճանապարհով մտնի Կիրանց, որևէ այլ ճանապարհով
Այստեղ պետք է կամուրջ կառուցվի, այստեղ ճանապարհ պետք է կառուցվի, մարդկանց հողերի մեջից պետք է անցնվի, հողերը պետք է գնվի ժողովրդից եւ այլն եւ այլն։ Բայց այս երկու գյուղի հարևանության մեջ լինելը չի վերահսնա։ Նրանք այդ երկուսը կմնան իրար հարևանության մեջ մի քանի 100 մետր հեռավորության վրա իրարից։ Սա զինվորական քարտեզ է։ Սա զինվորական շտաբի քարտեզներից է 150,000-երորդ, որը ժամանակին ինչ որ մեկը դրել էր ինտերնետ եւ ընդդեմից ես ներբեռներ եմ, քանի որ այս քարտեզի վերը գրված է գախտնի եւ տեսանելի չէ որը։ Սա ավելի մանրակրկիտ քարտեզներ է, պաշտպանության նախարարությունը ունի 125,000-երորդը, որը ինձ հասանելի չի եղել եւ միայն սահմանափակ մարդիկ կարող են դրանք տեսնել։ Սա դուք առաջին անգամ եք ցուցադրում, չէ՞, քարտը։ Այսպես մեծացած առաջին անգամն եմ ցույց տալի, որտեղ խնդիր չի եղել այդքան մեծ այդ մասում։ Իմ ուրիշ քարտեզների մեջ ես ամբողջ շրջանը ցույց է տրվել, ինչպես այդ խճճված այդ ճանապարհները, բայց ես մանրագրկիտությամբ կարիքը չի եղել ախոսելու։ Իսկ երբ որ գալիս ենք մնասորտին, քանի անգամ եմ մտնում Կիրանց Ադրբեջանը։ Այստեղում մեկ անգամ եմ մտնում Կիրանցի տարածքը դուրս է գալիս, բայց հետո տեսեք նույն ճանապարհը շարունակվում է, գնում է դեպի Ոսկեպար, չէ՞։ Այստեղ ճանապարհը գալիս է, մտնում է Ադրբեջան, հետ է գալիս գնում, մտնում Ադրբեջան, դուրս գալիս, այստեղ միանում արդեն Ոսկեպարին, բայց շարունակող ճանապարհը, որ դեպի Նոյեմբերյան է գնում, գալիս նորից մտնում Ադրբեջան, դուրս գալիս, նորից մտնում Ադրբեջան, դուրս է գալիս։ 4 անգամ մտնում ենք Ադրբեջանի տարածք։ Այսօր այս բոլոր տարածքը, նա մինչև հիմա ներկաս, այս ամբողջ տարածքը մենք վերցրել ենք մեր հսկողության տակ, որպեսզի խնդիրներ չառաջանա, ճանապարհը անվտանգ լինի մեր վարորդների համար։ Քանի որ ադրբեջանցի կողմը կրակում էին վարորդների վրա, քանի զոհեր են ունեցել։ Սա Ադրբեջանի, հա։ Ադրբեջանի, այո, սա Ադրբեջանի վերահսկողությունն է։ Այո, սա Հայաստանն է, մյուս կողմը Ադրբեջանն է։ Հիմա եթե մենք այս տարածքի վրա բան ենք ունենում, հա, այս տարածքի վրա մենք արդեն մեզ անցնում այդ տարածքը։ Բայց մեզ եթե մեզ անցնելու, մենք ինչի վրա ենք վերահսկում։ Մենք կարող ենք այս տարածքից վերցնենք Ադրբեջանի, այս մեկը դուրս տանք իրենց։ Բայց եթե փոխանակումը տեղի չունենում, հայկական զորքերը որ գնան այդ, հա, հատվածը, երանքյուն այդ հատվածը։ Այո, այնտեղ կարող են։ Մենք ինչի վրա ենք հսկողություն ունենալու։ Այնտեղ բան չկա, ոչինչ չկա, դա դեցե ոչ գյուղ կա, ոչ բան կա, դա դարձ լեռնային տարածք է։ Այդպես ծուռ մուր սահման են քաշել դերեն։ Բայց եթե ուզենանք մենք այս ճանապարհը այս վտանգից անենք, պիտի ճանապարհը ստեղից այս ձևով մոտենա գնյա Ոսկեպար հասնի։ Բոլորովին շրջանցելով Ադրբեջանի տարածք մտնել դուրս գալը։ Դա էլ երկար ժամանակ դիտեվի, դիտեվի տարի միջով։ Իսկ Ադրբեջանը շտապեցնում է, մայիս 5-ին պետք է վերջացնեն։ Ադրբեջանը ինչ է շտապեցնում, որ Հայաստանը ժամանակ չունենա ճիշտ ձևով խնդիրը լուծել։ Մեզ շտապեցնում են, ինչպես որ Լաչինի ժամանակ շտապեցրին, տարի ու կես առաջ կցեցին իրենց աշխատանքը, իրենք կառուցեցին իրենց ուզած ճանապարհը, հետո ներկայացրեցին, որ արդեն դա կա, այլ ամիջապես եկեք ընդունեք, փոխենք։ Իսկ շտապելը նման դեպքում ամենամեծ սխալն է, քանի որ շտապելուց շատ առիթներ չես ունենում ճիշտ ձևով խնդիրը լուծելու։ Ադրբեջանն է դա ցանկանում։ Ադրբեջանը ցանկանում է ունենալ Կիրանցուն այնպես նեղացնի, ինքան նեղացնի, որ Կիրանցի թողնի իր գյուղը դուրս գա։ Ադրբեջանը այդ գյուղը կվերցնի առանց հայ բնակչության։ Իրա նպատակն էն է, որտեղ որ մոտենում է, այդ շրջանը իր հսկողության տակ վերցնի եւ այնտեղից վերացնի հայությանը։ Եթե ավելի ճիշտ կշկերի ձեւով նայեք, Նախիջևանը ինչ եղավ։ Նախիջևանի ժողովուրդը կես ադրբեջանցի էր, կես հայ էր մինչեւ 20-ական թվականները։ Հետո աստիճանաբար, երբ որ իրանց հսկողության տակ անցավ, մի բան արեցին, որ այսօր Ադրբեջանը ոչ մի հայ, ոչ մի հայ գոյություն չունի, ոչ մի հայկական մշակույթային կոթող կամ որևէ հիշատակ կանգուն չի, այլևս մաքրված են, ամբողջ քանդված է։ Նույնը անելու են Արցախին, նկատմամբ թե շարունակվի իրանց ձեռքը մնալ։ Նույնը արել են որտեղը, որ գրավել են ջուղային գերեզմանակարերը, այդ մեծ գերեզմանոցը, որ իրենք ասում էին աղվանական է, մեր պապական, պապերի հիշատակներն է,
իրանք ոչնչացրեցին, քանի որ գիտեին, որ հայկական է, հայկականը չեն համդրում։ Իսկ այս ճանապարհը սրանք լուծելու համար երկարատև ժամանակ է պետք, որ կարողանանք ճանապարհը փոխել, նոր ճանապարհ կառուցել եւ այլն։ Այսինքն այդ տարածքները տրվել է Ադրբեջանի, նոր է այդ ճանապարհը կառուցվել, թե ճանապարհը եղել է, տարածքներն են այնպես տվել, որ ճանապարհն անցնի։ Ոչ, ճանապարհը սկզբում ուղղակի անցնում էր վերևով ամբողջովին Ադրբեջանի տարածքով։ Այստեղով էր անցնում ճանապարհը։ Հետո նոր ճանապարհ, ամբողջ ճանապարհ Ադրբեջանով էր անցնում, նոր ճանապարհը որ կառուցեցին, էլ այնպես արեցին, որ Ադրբեջանով անցնի որոշ մասը։ Ոչ թվականին է այդ ճանապարհը։ Ճանապարհներ ես վստահ չեմ, բայց 60-ական թե 50-ականներից հետո, 60-ականներից հետո է կառուցվել այդ ճանապարհը։ Հավանաբար 70-ից հետո էլ, որտեղ խորթային զինվորական քարտեզների մեջ ճանապարհը վերևինն է ցույց տալիս։ Բայց ինչու հաշվի չառնվել, որ դա Ադրբեջանի տարածք է։ Դա խորհրդային միությունից պիտի հարցնեք։ Խորհրդային միությունը իր ամբողջ աշխատանքներ արել է ճանապարհները այս ձև գծելով, անկլավները տալով Ադրբեջանին, որպեսզի հայկական մայրուղիները դրվի Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Եվ իրականությունը այդպես արել է։ Այսօր դուք եթե նախկին ճանապարհով ուզեք Գորիսից գնաք դեպի Կապան, պետք է 25-30 կիլոմետր Ադրբեջանի կարտարածքով անցնեք։ Ջան, սահմանը գծված էր 29-30 թվականին, ճանապարհը, այն ճանապարհը ես քեզ ես կասեմ, կառուցվել է 1953-ից հետո։ Գորիս Կապանը։ Գորիս Կապանը։ Այսինքն կառուցվել է դիտմամբ, այնպես որ անցնի Ադրբեջան հետ կա, ոչ թե սահմանն է հետո գծվել։ Այդ ժամանակ բողոքող շատ քիչ է եղել։ Բողոքողներից մեկը, որ դրանց հակառակեր, այդ նման գործերին հակառակեր Աքսել Բակունցն էր, որին բանտարկեցին եւ բանտում էլ գնդակահարեցին։ Քանի որ խորհրդային միության շահերի դեմ էր աշխատում, իր ժողովրդի շահներ պաշտպանում։ Դա խորհրդային միության, այսպես ասած, պրակտիկան է։ Մոսկվան դա օգտագործում է։ Մոսկվան իհարկե որ օգտագործում է, տեսեք այս խնդիրները որ առաջացրել ով է, ով է այստեղ զարգացնում, մեծացնում այդ խնդիրները։ Ռուսաստանի Ադրբեջան ցանկացածն է, որ Հայաստանում խնդիրներ առաջանան, հայերը դժգոհեն իրենց ներկայ իշխանություններից։ Չգիտեմ, որ նոր իշխանությունները, եթե նրանք որ ուզում են ուժի գլուխ գալ, իրենք ինչ պիտի անեն։ Երևի վաղը պիտի մեր ամբողջ տարածքը հանձնեն Ռուսաստանին։ Այսինքն այստեղ հարցը իշխանության խնդիրը չի, հարցը այն է, որ սա ան փոփոխելի հա իրավիճակ է։ Սա փոփոխելի իրավիճակ չէ, մի պայմանը, որ իշխանությունները ճիշտ ձևով մտենան ժամանակին, սկսեն բանակցություններ վարել, որ ինչ որ լուծում գտնեն։ Բայց դե Ադրբեջանը, ասում եմ, ժամանակ չի տալի, 15 մայիսին պիտի վերջացնենք այդ խնդիրը։ Չի կարելի այդպես բան արել։ Դա վերջնագիր է, դա պայման բանակցություն չի։ Եվ իրենց նպատակը դա է, խառնելն է։ Իշխանությունները ես չեմ կարծում շատ մեծ տարբերակ ունենան ձարձեմ մոտենալու։ Մենք եթե ստորագրել ենք պայմանագիրը, որ 91-ի սահմաններն ընդունենք, ապա սրանք պիտի ընդունենք եւ այդ գործն անենք, բայց դրա համար զուգահեռ լուծում գտնենք, ճանապարհի տարբեր լուծում գտնենք, ճանապարհը ուրիշ տեղով անցնի եւ ուրիշ տեղով միանա։ Պան Գալչյանը, իշխանությունները Հայաստանի խորհրդային միության տարիներին երբևէ փորձարել են այս տարածքները, որ ադրբեջանցիներին ա տվել Մոսկվան, հա, թե կուզանասնապահության համար հետ բերելու։ Ժամանակին 84-85 թվականներին այո, մեծ կռիվներ եղավ այս Տավուշի շրջանում։ Այն ժամանակ ադրբեջանցիները քանի 1000 հեկտար գրավել էին, բայց մենք կարողացանք այդ անգամոզենք ուժով պարտադրել նրանց դուրս գալ եւ խորհրդային միության իրաց քարտեզների վրա բերեցին մեր նոր քարտեզը, սահմանը գծեցին։ Դա կա, օրինակ եթե Սուրբ Աստված ասին եկեղեցին Ադրբեջանի տարածքում էր, հետո տրվեց Հայաստանին, բայց սահմանին շատ մոտ, այնքան մոտ, որ եթե սահման իսկապես խաղաղ լինի, մարդ կարող է գնալ, իսկ խաղաղ չլինի, եթե զինվոր լինի սահմանի գլխին, շփման գիզ լինի, ժողովրդը չի կարող ներ գնալ, վտանգավոր է։ Այդ լուծումները տվել է խորհրդային միությունը, այդպիսով որոշ չափով ունենք ունեցել ենք։ Իհարկե, եթե գնանք 20-րդ դարի սկզբներին, նախքան անկախություն 1918-17-18-19 թվականները,
գյուղերից մեծ մասը հավանաբար Հայաստանի տարածքում էին, բայց երբ որ Հայաստանը խորհրդայնացավ, արդեն դրանք դրվեցին Ադրբեջանին։ Իսկ ինչու հիմա ձեզ չեն բանակցում 26 թվականի քարտեզով կամ ավելի վաղ քարտեզով, որ այդ տարածքները մերն են։ Չգիտեմ, ինչի չի բանակցում, սկսում նրա արդեն որ երբ որ մենք խորհրդային միությանը միացանք, այս մեր տարածքն էր 31,000 քառակուսի կիլոմետրի մոտ, ինչու դա չենք վերջում պահանջում, այդ պահանջը ներկայացնելու համար պետք է մեջքիդ ուժ ունենաս, ռազմական ուժ ունենաս, քանի որ միայն խոսելով հնարավոր չի այդ գործանել։ Եթե Ադրբեջանին այսօր պարտադրող չլինի, որ պիտի ինչ-որ լուծումին գտնի, նա չի անելու այդ գործը։ Եվ պարտադրողները քիչ են, արևմուտքը որոշ չափով կարող է այդ գործն անել, բայց ընդհանրապես չի կարող անել։ Բայց եթե Հայաստանը ռազմական ուժ ուներ հավասար Ադրբեջանին, այն ժամանակ մենք կարող ենք պարտադրել, որ այդ ընդունի մեր ասածը։ Գալիս ենք, վերադառնում ենք այնտեղին, որ ընդհանրապես այսօր ամեն ինչը լուծում է ռազմական ուժով, ոչ թե քաղաքականությամբ ու ճիշտ քարտեզ գծելով, ճիշտ սահման գծելով։ Այսօր կարող է Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կնքի մեզ հետ, մենք իր ուզածը տանք, բայց դա այդ պայմանագիրը մեզ ապահովություն չի բերի, քանի որ մենք ուժը չունենք դա պաշտպանելու, այդ համաձայնագիրը։ Մենք կարողանում պետք է կարողություն ունենանք պաշտպանելու դա, և ներկա իշխանությունները կարծում եմ այդ ուղղությամբ են գնում, որտեղ ժամանակ է պետք շահել, որ կարողանանք մենք մեր ուժերը որոշ չափով գոնե վերականգնենք, ժամանակ պետք ունենք, այդ ընթացքում խնդիրներ լինելու են, մինչև մեր ժամանակը մեր մեզի օգնության գա և սկսենք մենք զինվել պետք եղած ձևով։ Հիմա ես ձեր այդ ձեռքի տակ ունեցած քարտեզի, հա, Կիրանցից ինչ է անցնում Ադրբեջանին, տներ, ենթակառուցվածքներ։ Ըստ քարտեզի, որ խորհրդային միության քարտեզն է, Կիրանցից արդեն Կիրանցի, երբ որ մենք գրավել ենք այսօրվա տարածքը, ես ամբողջ տարածքը Հայաստանի տարածքում, Հայաստանի մեջ է։ Ես ամբողջ տարածքը, որ տեսնում եք, հայկական զգողության տակ է, այսինքն այս պարսկաբան ադրբեջանական գյուղն է դատարկվել, մարդ չի ապրում ընդեղ։ Ուրեմն ես Իրանցում, եթե գյուղեր են կարծել, քաղաքական շենքեր են կառուցվել այս շրջանում, այս մասում, այդ ամենը պիտի վերադարձվի Ադրբեջանին, քանի որ սահմանը ստեղ այդ կանաչկիզն անցնում, կանաչկիզները անցնում այդ կամուրջի տակով, տեսնում եք այստեղ այդ կամուրջն է։ Բայց եթե այդ մարդիկ սեփականության վկայականներ ունեն, սեփականության վկայականներ ունեն, այն ժամանակ ես կողմում պիտի իրաց ուրիշ տարածք տան, որպեսզի նրան հավասար տարածք ունենան այդ մարդիկ գյուղը։ Եթե գյուղը շենքերն անցնում են նրանց Ադրբեջանի իշխանության տակ, կառավարությունը պարտավոր է կառուցել շենք, կառուցել այդ բնակավայր, կառուցել այդ գյուղացիների համար։ Չէ, բայց եթե իրենց տրվել է Հայաստանի կադաստրի կողմից սեփականության իրավունք այդ հատվածներում… Եթե կադաստրի կողմից է, ուրեմն այս կողմից պիտի լինի իրենցը, եթե այն կողմից է, կադաստրը չէր կարող իրենց վկայական տալ։ Բայց ինչպես են իրենք ստացել այդ բնակիչները? Ես չգիտեմ, որ բնակիչները որտեղ են ապրում, ինչպես են ստացել, որտեղի բնակիչ, թերևս ստեղի բնակվող բնակիչն է, որ ստացել է վկայական ունի, իսկ եթե մեկը ստեղ շենք է սարքել ապրում… Եվ ասում է ունեմ վկայական այդ հատվածում, որ հիմա Ադրբեջանին է անցնելու… Ով ասի, ես չգիտեմ, ես էլ վկայականներ չեմ տեսել, չեմ կարող դրա մասին կարծիք հայտնել, դա կադաստրից պիտի իմանաք դրանք, ես մասնագետ չեմ այդ բաների։ Պարոն Գալչյան, ինչ է ես, այս գյուղերից բացի նաև կան անկլավների հարց, այս փուլում ինչ է ենթադրում, հա, ինչ տեղի կունենա։ Միակ անկլավների հարց չի, այս փուլում ուրեմն կա 1991-ի քարտեզները, ըստ 1991-ի քարտեզների Ադրբեջանը շորժայից սկսած մինչև Ջերմուկ ու Սևլիջը և այլն 230-40 քառակուսի կիլոմետր տարածք է գրավել Հայաստանից։ Եթե մենք այս տարածքները վերադարձում ենք Ադրբեջանին, պետք է վստահ լինենք, որ այդ բոլոր իր գրաված բարձունքները պիտի վերադարձնի մեզ։ Առանց դրան մենք սրանց այս իրենց հանձնելը այս մեկ օրը ոչինչ չի ծառայի։ Բայց նրանք ոչ մի խոսք չեն ասում, ասել են ընդունել ենք մեր պայմանը, որ 91-ի քարտեզներով պիտի լինի մեր սահմանազատումը,
բայց չեն նշել, որ դուրս կգանք մեր գրաված բարձունքներից։ Նրանք պետք է, ես կարծում եմ, որ արևմտյան ուժերը պետք է Ադրբեջանին պարտադրեն, որ դուք որ 91 եք ասում, դրանք էլ 91-ին Հայաստանին էին, պիտի վերադարձնեք իրենց։ Արդյոք կարելի թե չի արվի, այդ չգիտեմ։ Բայց եթե 91-ով էլ թեկուս հետ գնան, Սև լճերի հատվածում էլի մնում է, չէ՞ տարածք, որ… Ոչ, մեկ տասերորդը լճի վերևում իրենց ճանտրվեր էր ճանապարհ, որ անասունները խմելու ջուր ունենան և այլն։ Լճի ամբողջ Սև լճերը այդ որ լեռներով շրջապատ լեռներով անով Հայաստանի տարածքում էր։ Իսկ անկլավների հարցը ինչ պետք է… Անկլավների հարցը լուծելի հարց չէ։ Ես ձեզ ցույց տամ, այստեղ նորից վերադառնանք ոսկեպարի ման վերաբերյալ։ Տեսեք, այս ոսկեպարնը, այս գյուղը ոսկեպարն է, իսկ ադրբեջանական անկլավը գտնվում է հենց այստեղում, այս ծայրամասում, ստեղից էս անկլավը։ Եթե մենք այս անկլավը Ադրբեջանին տանք, Ադրբեջանը անկլավից դեպի իր երկիրը ճանապարհ է ուզելու միջանցք, որ իր ժողովուրդը գնա Ադրբեջան վերադառնա, միջանցքը պետք է կառուցվի այս ճանապարհի վրա։ Լսեք, ոսկեպար Ադրբեջանի սահման, որ հիմա 91 թվականին տրվի է, տրալիս ենք իրենց, այս կողմել ասկիպարա անկլավը ադրբեջանական։ Եթե աս անկլավը իրանց տրվելու ունի, ոսկեպարը մնալու է երկու ադրբեջանական տարածքների միջև, անկլավի և մուտ ադրբեջանի։ Ադրբեջանը ճանապարհ է ուզելու, միջանցք է պահանջելու, որ իր քաղաքացին մտնի անկլավ դուրս գա, քանի որ Հայաստանի հողով նրանք իրավունք չունեն անցնելու, ինչպես որ Հայաստանին իրավունք չունի, Հայաստանցին իրավունք չունի Ադրբեջանի հողով անցնելու։ Ուրեմն այս անկլավը պիտի այս տարածքը ստեղից ճանապարհ տան, իսկ ճանապարհի միջանցքի լայնությունը ինչքան էր խոսվում, 5 կիլոմետր, 5 կիլոմետրը կլինի ստեղից մինչև ստեղացում, կամ ամբողջ այս շրջանը պետք է Ադրբեջանին տան։ Այսինքն ասկիպարա գոյություն, ոսկեպար գոյություն չի ունենա։ Ոսկեպարը թե գոյություն չունենա, մեր մայրուղին, որ գնում է դեպի Թբիլիսի, Չևանից նոյեմբերին, նոյեմբերյան և Թբիլիսի, կվերանա, իսկ մեր գազատարը, որ ստեղից անցնում գալիս է դեպի Հայաստան, գազը բերում Ռուսաստանից, այդ էլ Ադրբեջանի տարածքի տակով պիտի անցնի։ Անկլավները ճանապարհ չունեն, մենք իրավունք չունենք անկլավներ վերադարձնելու Ադրբեջանի, քանի որ դրանք տրվել են Ադրբեջանի ապօրինի։ Ոչ մի անկլավը տրվելու Ադրբեջանին տրվելու համար, ոչ մի փաստաթուղթ։ Դա ինչ հիմնավորմամբ է տրվել։ Սովետական շտաբի քարտեզների վրա գծվել է անկլավը և դարձել է իրականություն։ Ոչ մի փաստաթուղթ ոչ մեր արխիվներին, ոչ Ադրբեջանի արխիվներին գոյություն չունի, որ փաստի, որ այս անկլավը Հայաստանը տվել է Ադրբեջանին, կամ Արցախյանը Ադրբեջանը տալիս է Հայաստան։ Այդ Կովկասյան բյուրոյի բանով չի որոշվել։ Չէ, Կովկասյան բյուրոն գոյություն չուներ այն ժամանակ, որ անկլավներ ստեղծվեցին։ Կովկասյան բյուրոն ուրեմն Դաշնությունը 33-34 թվականներին վերացավ։ Առաջին անկլավը, որ տրվել է Տավուշում Ադրբեջանին, 1936-ին է, իսկ Տիկնանաշենը տրվել է 1939-ին։ Ոչ մի Կովկասյան Դաշնություն գոյություն չուներ այդ ժամանակ, պարզապես խորհրդային միության քարտեզի վրա գծվել է, տրվել է իրանց։ Դրա համար էլ, քանի որ փաստարկ չկա, Ադրբեջանը հայտարարեց 3 տարի առաջ, որ եթե հայերն ասում են անկլավներն իրենցն են, ապա մենք ադրբեջանական անկլավները Հայաստանում գտնվող իրենցն են, ապա մեզ փաստաթուղթ ներկայացնի, դա իրենն են։ Բայց չէ որ այդ անկլավների տարածքը Հայաստանի ներսն են, Հայաստանի մեջ են։ Եթե ուրիշն է ցանկանում ասել, որ դա իմն է, ինքը պետք է փաստաթուղթ ներկայացնի, որ տրվել է իրան օրերից մի օր։ Այսպեսի բան չկա։ Մենք ունենք Արցախյանի հիմնավորումները։ Արցախյանի հիմնավորում որոշ բաներ կա, որ մենք տրվել ենք Ադրբեջանի ժամանակին, այո, բայց եղել է հայկական գյուղ։ Բայց դա 92 թվականներին վերջին ուղին դատարկվեց ընդեղ, այն ժամանակ այլևս փաստաթուղթ գոյություն չունի, որպես անկլավ տրված, մեզ են պահել են տրված կադրա փաստաթուղթերը,
Բայց ասում եմ Ադրբեջանի տրված հայկական տարը Հայաստանում գտնվող անկլավները ոչ մեկը փաստաթուղթ չունեն, որ ինչպես են տրվել Ադրբեջանին։ Հետևաբար դրանք մենք եւ գիտեք, եթե ադրված են, տեսնում եք մայրուղու վրա այդ բարխուդարլուն նստում է մայրուղու վրա, իսկ Տիգրանաշենը նստած է մեր Երևանից Կապան ու Երևանից Գորիս գնացող մայրուղու վրա, որից տանկ Ադրբեջանի մայրուղին կփակվի, քանի որ տարբերակ ճանապարհը գյուղական ճանապարհը փոքր ավտոների համար միայն։ Մեզ բեռնատարները, նավտատարները չեն գնալ հնարավորություն։ Չեն էլ դեղ ճանապարհը, Սելիմի միջեն բանով պիտի բարձրանալ, այնտեղ բեռնատարները մեզ կարող են բարձրանալ։ Կամ այդ մեծ ավտոբուսները, մեծ նավտատար ավտոները կարող են ճանապարհը նեղը։ Ամբողջ ճանապարհը պիտի վերականգնվի, մեծացվի։ Դա միաժամանակ է եղել հայս անկլավները Ադրբեջանին տալը եւ Արցվաշենն էլ Հայաստանը։ Արցվաշենը ավելի շուտ է տրվել կարծեմ Հայաստանին, քանի որ Ադրբեջանը արդեն գրավել էր, հետո պարտավորված հետևեցին, բայց 36 թվականի շրջապանում է երկու ամենը բոլորը եղել։ Իսկ Արցախը Տիգրանաշենը 39-ն է։ Եվ եթե դրա իրավական հիմնավորումը չկա, իսկ քաղաքական նպատակը ո՞րն էր։ Քաղաքական նպատակը այն է, որ հայկական մայրուղին դնել Ադրբեջանի վերահսկողության տակ։ Խնդիր առաջանա կենտրոնական Մոսկվան գա խնդիրը լուծելու եւ իր ուզած ձեւով խնդիրը լուծի։ Միշտ հսկողության տակ պահելով, խնդիրներ ստեղծելով հանրապետությունների միջև եւ իր իշխանությունը դրանց վրա դնելու, որ նրա իր ձեւով, իր ուզած ձեւով լուծի այդ խնդիրները։ Ինչ որ արել է միջև վերջերս։ Մինչև 19-20 թվականը մեր կառավարությունը վստահ էր, որ Ռուսաստանը անաչար կգտնվի մեզի կողքնի ամեն ինչի մեջ, բայց 20-ից հետո տեսանք, որ Ռուսաստանը ոչ միայն մեզ չի օգնում, այլ մեր օգտշնամու հետ սերտ ռազմական հարաբերությունների մեջ է մտել։ Հիմա եւ այդ ստորագրված, հա, ռուս-ադրբեջանական 40 կետից բաղկացած համաձայնագիրը, արդյոք կնպաստի, որ Ռուսաստան այս հարցում աջակցի Ադրբեջանին։ Ինչ համաձայնագրի մասին են խոսում, ես չգիտեմ։ Ինչպես, ինչի մասին են խոսում։ Ռուս-ուկրաինական պատերազմից առաջ Ադրբեջանն ու Ռուսաստանը փաստաթուղթ ստորագրեցին համագործակցության, այդ թվում նաև միմյանց տարածքային ամբողջականությունը պաշտպանելու վերաբերյալ։ Հիմա Ռուսաստանը ինչպես կգործի, երբ որ Ռուսաստանը ինչպես Ադրբեջանն է, ոնց որ ուզում են, այնպես են գործում։ Նայել իրանց Ուկրաինայի հետ էլ համաձայնագիր ուներ, 91 թվականի սահման են գծել, առանձին երկիրը դարձել։ Հետո ինչ արեց։ Երբ որ տեսավ Ուկրաինան մի քիչ դեպի արևմուտք է շեղվում, եւ արևմուտքը իհարկե մեծ դեր ուներ այդտեղ, այդքան մեծ անուններով ՆԱՏՕ-ի անունը դրեցին, պիտի ՆԱՏՕ-ին միանաս եւ այլն, այսպեսով Ռուսաստանին գրգռեցին, որ հարձակվի Ուկրաինայի վրա։ Իսկ Ռուսաստանն էլ վստահել երկիր չէ տեսակետից։ Պայմանագիրն ունես, հետո հարձակվում ես այդ երկիրը գրավելու, քո եղբայրներն են, նույն ժողովուրդն է դեղում ապրում։ Ադրբեջանը նույն բանն է անում։ Առաջ ասած, որպես Ղարաբաղի ոչ մի զինվորական ռազմական ուժ չեմ գործադրի, 200 հետ 2 օր հետո մտավ Ռմբակոծես ու ժողովրդին դուրս արեց այնտեղից։ Բոլորը գալիս է վերադառնում են գետի, որ պետք է ռազմական ուժ ինքդ ունենաս, որպեսզի խոսքդ առաջ ընթանա։ Պարոն Գարչյան, ի՞նչ եք կարծում, կա շանս ընդհանրապես Վիլսոնյան Հայաստանի մասին խոսելու, թե ոչ։ Մի քիչ ժամանակն անցել է արդեն։ Այդ բանի մասին խոսելու ժամանակն անցել է։ Եթե ես Թուրքիայի ղեկավարությանը տեղ լինեի, տարին առաջ, երբ որ Հայաստանը մեծ հայքի մասին էր խոսում, եւ ասեմ, համեցեք եկեք ձեզ վերցրեք այս մեծ հայքը։ Մեզի կտային 100,000 քառակուսի կիլոմետր տարածք եւ 30 միլիոն 40 միլիոն քուրդը թուրք։ Երկիր կունենային 140,000 քառակուսի կիլոմետր, ուր ապրում են 40 միլիոն ժողով, 37 միլիոնը քուրդը թուրք, 3 միլիոնը հայ։ Այդ երկրի անունը ինչ կդնեիք։ Ասեք, ինչ կդնեիք այդ երկրի անունը։ Մեծ 37 միլիոն քուրդը Թուրքիա ապրում եւ 3 միլիոն հայ ապրում։ Առաջին ռեֆերենդումը դա դարձել Քուրդստան կամ Թուրքիա։
Շատերը դան կան էին, կարող հեռանային։ Ովքեր։ Այդ թուրքերը երբ։ Ովքեր հեռան, որտեղ գնան։ Նրանք ձեր տարին 100 տարի այդտեղում ապրում են։ Ուր պետք գնային։ 40 միլիոն մարդուն ուր պետք քշես։ Հետ գում ասես մարդկային իրավունքները ես պաշտպանում եմ։ Դա ավելորդությունն է, իսկ մտածել է այդ արդիվ։ Ամենամեծ Թուրքիան բարեկամական ակտը դա Հայաստանի հանդիպանին, այն է, որ Արարատը եւ Անին մեզ հանձնի։ Ուրիշ բան մենք չենք կարող ընդունել։ Չենք էլ անկարող ենք ընդունել, ոչ թե չենք կարող ընդունել։ Որտեւ եթե ընդունեցինք, մեր երկրի վերջը կլինի դա։ Այսինքն հիմա դրադարձից մենք պետք է պատմական Հայաստանը հետ բերելու մասին։ Պատմական Հայաստանը հետ բերելու մասին չպետք է խոսենք, որ այսպես եղել է, այս վաճառներով դատարկել են եւ Օսմանյան Թուրքիանը պետք է ընդունին, որ Թուրքիան ընդունի, որ իր նախնին Օսմանյան Թուրքիան այդ գործն արել է, դատարկել է մաքրազարդերի հայերից ցեղասպանության միջոցով։ Բայց ուրիշ բան չես կարող անել։ Այն մեծ երազանքները, որ մենք ունեինք, ժամանակին խոսում էր, որ մենք մեծ հայկը պետք է վերադարձնենք մեզ եւ այլն, նույններ ինչ որ խոսվեց Ղարաբաղի մասին, մեր ազատար գրված տարածքներից ոչ մի սանտիմետր չենք տալի Ադրբեջանին։ Դե արդյունքը այն եղավ։ Եթե չես տալի, վերջը ամբողջը քո տարածքներ են վերցնում քեզանից։ Եթե ուժը չունես, իրավունք չունես այդպես խոսքեր խոսելու։ Եթե մեր տեղը ամերիկանն էր, ամերիկան ուժերը կարող էր գնալ մեզ հայկը վերցնել, պատմական հայկը վերցնել, բայց մենք չենք կարող նման մեծ խոսքեր խոսել։ Պարոն Գալչյան, իսկ հետ խորհրդային պետությունները միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև է այս տարածքային խնդիր անկլավը։ Ոչ, ոչ, Ուզբեկստան, Ղազախստան, Թուրքմենիստան, Չերջաններում նրանց մեր անկլավը 45 քառակուսի կիլոմետր է, նրանցը 400 քառակուսի կիլոմետր էր ընդեղում։ Կռի պատերազմներ եղավ այնտեղ։ Հետո ինչ որ սահմանագծում էլ սկսեցին անել, հիմա կարծես խաղաղվելը չգիտեմ ինչպես են լուծել։ Իրար հետ հալեզու են գտել։ Բայց այդ խնդիրները մենակ էստեղ չի։ Ամենտեղ է արել։ Այդ խորհրդային միությունը Ռուսաստանը այսօր դաշնությունը հսկայական պրոբլեմներ ունի։ Չեչենիների մրա 10 ավտոնոմ հանրապետություն կա իրանց երկրի մեջ։ 19 կարծեմ հանրապետություն։ Նրա ամեն մեկը մի հատ բռնկվելու, օջախի բռնկվելու բան ունեն, բառից են սպասում։ Կնպաստի հայ պատերազմը, որ այդ պետությունները անկախության հարց բարձրացնեն Ռուսաստանը, այսպես քանդվի։ Ռուսաստանը, եթե այս քաղաքականությունն հետևելու է իր իմպերիալիստական քաղաքականությունը, որ ռուսականը ցարստվոն այսպես ցարությունը վերականգնվի, չի թողնի այդ բանը լինի, բայց դա էլ վնասի իրեն։ Ուրիշների խնդիրները նախքան մեր լուծելը, թող մեր խնդիրները մենք լուծենք, տեսեք ինչ ենք անում հետո։ Լավ, վերադառնալով էլի Հայաստանին, նա սկզբում հայտարարվեց 29,800 քառակուսի կիլոմետրի մասին, բայց հետո որոշ ժամանակ խմբագրվեց եւ նշեցին 29,743։ Ճիշտն է, միշտ եղել 29,743։ Կլորացնելու ամարտիվը 29,800 են ասել։ Բայց քարտեզների մեջ, ատլասների մեջ, երբ որ տարածք նայում ենք, 29,743 քառակուսի կիլոմետր է։ Արդյունքն էլ հետ է։ Ինչ անկլավները մեր նրանք մեր, որը համահիրա հավասար իրար, տարբերություն չի անում։ Բայց Ադրբեջանի անկլավ տարածքն, բայց մեր տարածքը 26 թվականին 30,948 քառակուսի կիլոմետր էր։ Ինչը հիմա 30,948, այդ 1200 քառակուսի կիլոմետրը խորհրդային միությունը Հայաստանից վերցրել դեպի Ադրբեջան։ Ոչ կողմերից։ Ամբողջ տարածքից, սկսած այս Տավուշից, մեծ մասը Սևլիջի շրջապատը, Ալլջերը 800 քառակուսի կիլոմետր տեղ է դրվել Ադրբեջանի։ 800 քառակուսի վրա։ Իրավ 1200 քառակուսի մոտ դրվել է Ադրբեջանին։ Տարբեր պատերվակներով Կարմիր Քրդստանին, քուրդերի համար արոտավայր ունենալուն, հետո որ քրդերը չկան, չեղարկվեց այդ արոտավայրերը, հետ չտվեցին մեզ, պահեցին իրենց։
Ադրբեջանի տարածքը 26 թվականին, որ Հայաստանի 30948 քառակուսի կիլոմետր էր, Ադրբեջանի տարածքը 84600 քառակուսի կիլոմետր էր։ Այսօր Ադրբեջանը 84600-ի փոխարեն 86600 է։ Այսինքն շուրջ 2000 կիլոմետր մեծացել է Ադրբեջանը։ Գիտենք 1200 քանիսը Հայաստանի հաշվինը, մնացորդն էլ երևի Վրաստանի ու Դաղստանի հաշվին մեծացրել է իրեն։ Եվ ինչ է կարծում, առաջիկայում սահմանները կփոխվեն, թե ոչ։ Սահմանազատումը, եթե լինի, սահմանագծումը լինի, կարող սահմանները փոխվեն, բայց դա երևի 10-20-30 տարի կտևի։ Իսկ ուժի գործադրմամբ։ Ուժի գործադրմամբ, եթե ուժ ունենաս, այո, կարող ես վերականգնել փոխզած սահման։ Եթե ուժին ունենաս։ Այո։ Բան գալչան, եւ եթե ասում եք, որ հա այս ինչ կա մեր այս 29743-ը, բայց աղմուկը ըստ ձեզ ինչի շուրջ է, որ տարածքներ են հանձնվում հայրենիքի։ Աղմուկները, աղմուկը նրա շուրջն է, որ ժողովրդի մեջ կպառակտում կցեն իրար հանդիպ իշխանությունները, թշնամությունները։ Այսի այդ գործը, որ այսօր անում են որոշ ցույցեր, այդ քայլարշավը եւ այլն, որին միացել են մեր ընդդիմությունը ամբողջովին իր ամբողջ կազմերով եւ այլն, ցույց է տալիս, որ դա օտարի ծրագիր է, որ արկա իրականացվում Հայաստանի մեջ, որտեղ օտարներն են ուզում, մեր թշնամիներն են ուզում, որ այսպես բարակտումներ առաջանան այստեղ։ Խոնակ հետաքրքիրները, որ մենք ունենք ընդդիմություն, որը երբ որ ազգային ժողովը մի խնդիր արձացում, որ պետք է քննարկվի եւ այլն, եթե չեն հավանում, մենք բոյկոտում են չեն գնում։ Ընդդիմություն նրա համար է, որ քննադատի եղած կառավարության արած սխալները, ինքը լավ, ավելի լավ միջոցներ առաջարկի, ճանապարհներ առաջարկի գործանելու։ Այսօր նրանք միջոցներ առաջարկներ չունեն, միայն ցանկանում են, որ իշխանությունը գնա, որ իրենք կան իշխանության։ Իրանց հայտարարությունը լայ տեղել։ Երբ որ եկանք, մենք կորոշենք ինչ անենք։ Եվ վերջում ի՞նչ է կարծում ես, գործընթացը Հայաստանը ավելի անվտանգ դարձնում է, թե ոչ սահմանազատման։ Սահմանազատումը վերջապես որոշ չափով վտանգի առաջն առնում է, պակսեցնում է, ուշացնում է գոնե, հետաձգում է վտանգը, բայց հետաձգված ժամանակաշրջանում մենք պիտի վերականգնենք մեզ, որ կարողանանք հետո էլ ուժով պաշտպանել մեզ, մեր ուժով, ռազմական ուժով մենք պաշտպանենք, մեզ պաշտպանենք։ Եվ պարոն Գալչյան, ես ձեր քարտեզին անդրադառնալով, որ ասեցիք, սա ռազմական քարտեզ է, առաջին անգամ եք ցույց տալիս, սա այն քարտեզն է, որ Ռուսաստանն ասում էր, մենք մեր գլխավոր շտաբում ունենք անդրադառնալ։ Ոչ, գլխավոր շտաբի ունեցած քարտեզները 20-ական թվականների գծված քարտեզ են, սա 70-ականներին է։ Այդ քարտեզների մեջ Հայաստանի 31000 քառակուսի կիլոմետրի շուրջ էր տարածքը։ Եվ դրա համար դրանք մեջտեղ չեն հանում, որտեղ Ադրբեջանին նպաստավոր չի այդ քարտեզները։ Եվ նրանց մեջ անկլավ գոյություն չունի։ Շնորհակալություն։